Մեծարգո վարչապետ հարգելի գործընկերներ, կառավարության որոշման սույն նախագծով ըստ էության միանգամից մենք երկու որոշում ենք առաջարկում կայացնել, նախ ստեղծել հիմնադրել նոր հիմնադրամ հանրօգուտ մեդիա միջավայր անունով, ինչպես նաև հաստատել վերջինիս կանոնադրությունը։ Այս նախաձեռնությունը բխում է նրանից, որ դեռևս 2020 թվականին ընդունվեց նոր օրենք, ուրեմն տեսալսողական մեդիայի մասին, որը պարտադրում էր արդեն իմպերատիվ կերպով հանրային մուլտիպլեքսով հեռարձակվող հեռուստաալիքներին առնվազն 20%-ը եթերի ապահովել հանրօգուտ կոնտենտով։ Սա ասելով բնականաբար մենք նախ եւ առաջ նկատի ունենք նաեւ հաշվի առնելով միջազգային փորձը կրթական, գիտական, մշակութային, սպորտային, սոցիալական բովանդակությամբ այն կոնտենտը, որը կամ չի կարողանում կոմերցիոն ուրեմն գործիքներից օգտվելով գումար գեներացնել կամ շատ բարդ է ըստ էության։ Այս նոր կարգավորումները, ինչպես նաեւ գովազդային շուկայում որոշակի սահմանափակումներ, որ 2021 թվականի փետրվարից սկսած, երբ ընկերությունները լիցենզիաներ ստացան հանրային մուլտիպլեքսում հեռարձակվելու, որոշակի իրողություններ ստեղծեցին եւ հետեւաբար մեզ դրդեցին լուծումներ առաջարկել ինդուստրիայի համար, ինչպես նաև աջակցելու այդ ընկերություններին, հեռարձակողներին ապահովել այդ առնվազն 20% հանրօգուտ կոնտենտը։ Արդյունքում որոշում կայացվեց, որ կառավարությանը առաջարկվի ստեղծել հիմնադրամ, որը սերտորեն աշխատելով ինդուստրիայի հետ կկարողանա դրամաշնորհների միջոցով խրախուսել հանրօգուտ կոնտենտի հեռարձակումը հանրային մուլտիպլեքսի տարածքում։ Ինչ նկատի ունենք հանրային կոնտենտ հանրօգուտ կոնտենտ ասելով։ Հանրօգուտ կոնտենտը ըստ էության մշակութային բովանդակություն ունեցող, կրթական, ուսումնական, գիտական եւ մարզական ուրեմն բաղադրիչ ունեցող եթերի հեռարձակումն է 20%, այսինքն Հայաստանի հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը իր ռադիո մոնիթորինգի արդյունքում մշտադիտարկման արդյունքում յուրաքանչյուր ամիս համապատասխան զեկույց է պատրաստում յուրաքանչյուր հեռուստաալիքի վերաբերյալ արդյոք տվյալ հեռուստաալիքը կարողանում է ապահովել իր նվազագույն 20% եթերի հանրօգուտ կոնտենտը, որը որպես կանոն, որպես այդպեսին այդքան էլ գրավիչ չէ վաճառքի տեսանկյունից, սակայն մենք օրենսդրությունը մշակելիս կարևորել ենք, որ պետք է առնվազագույն շերմ սահմանվի այդ օրինակ բովանդակությամբ եթերի համար, հեռուստադիտողի համար, որը բնականաբար այս գործիքակազմով մենք առաջարկում ենք ուրեմն աջակցել եւ խրախուսել ընկերություններին բարձրացնել այդ 20%-ի շեմը եւ սրանով բնականաբար վերափոխել նաեւ եթերի որակը։ Իսկ մենք որևէ ձևով հետաքրքրվելու ենք կամ մեզ համար նշանակություն կամ հիմնադրամի համար նշանակություն ունենալու է այդ կոնտենտը նայող կա թե չկա։ Նկատի ունեք ռեյտինգների չափումը։ Դու նկատի ունեմ նայողների չափումը, այո։ Բնականաբար այո, իհարկե սա կանոնադրությամբ ֆիքսված չէ, այլ խորհուրդն է, որ պետք է սրանք ընթացակարգային հարցեր են, որ հիմնադրամի խորհուրդը պետք է հաստատի, սահմանի, սակայն մյուս կողմից շատ կարևոր արձանագրում կա, որ ընդհանրապես աշխարհում, երբ մենք խոսում ենք հանրօգուտ կոնտենտի մասին, այդտեղ առաջնայինը ռեյտինգը չէ, որովհետև որպես կանոն հանրության համար, պետության համար չափազանց կարևոր է ոչ թե դուրս գալ պոպուլյարությունից ելնելով, օրինակ տարատեսակ սերիալներ, որ կարող են միլիոնավոր դիտումներ ունենալ, այլ պետական նարատիվների տեսանկյունից պետության համար առաջնահերթ համարվող բովանդակությամբ, թեմատիկ բովանդակությամբ սնուցել հեռուստադիտողին։ Բայց այո, հեռուստադիտողին։ Բայց եմ ասում հեռուստադիտողին, բա ասում ենք պետք է էական չլինի։ Այսինքն ես չեմ հասկանում, այս մտածողությունը որտեղից է Հայաստան, որ ասում են դե եկեք բան ներկայացում բեմադրենք, ոչինչ, թող մարդ չգա նայի, որ կարևորն է նա, որ դա տեն շատ հանրօգուտ եւ բարձր մշակութային Ժորժ ջան, մարդու համար է այդ ամեն ինչը։ Եվ կներեք համաձայն չեմ ձեզ հետ, որ բանի այդ հանրօգուտ դուք նշեցիք գիտական։
Այսօր բանում YouTube-ում գիտական բովանդակությամբ նյութեր կան, միլիոնավոր դիտումներ ունեն։ Մարզականը այդ երբանից է, որ մարզականը բան չի հետաքրքրում մարդկանց։ Մշակութային բաներ կան, կոնտենտ կա, միլիոնավոր դիտումներ ունեն։ Ես համաձայն չեմ այդ տրամաբանությանը։ Հենա հիմա էլ կա հերարցակում էլի օթում այդ բանը, այդ բովանդակությունը պատտվում է, ով հետևից վազի կբռնի։ Ես համաձայն չեմ, կանոնադրության մեջ չկա, ինչի չկա կանոնադրության մեջ։ Բա փողը տալիս ենք, մենք ենք տալիս։ Այո, կառավարություն։ Բա փողը տալիս ենք, արդյունքի հետևից պետքա գնանք, դե ոնց կարա տենց բանը լինի։ Որ ասենք, հա դե լավ, կարևորն է նա, տենց կա, չէ, որ հետո ասում ենք, բա ինչ եղավ։ Բանից դարակից հանում են DVD-ները, այսքան, ասում են հեսա։ Ասում ենք, բայց ինչքան մարդանա է, ասում են դե մի այսքան։ Տենց չի լինի։ Դա փողի վատնում է։ Իհարկե ես չեմ կարող ինձ վերապահել հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի եւ գործադիր մարմնի լիազորություններ, բայց բնականաբար մենք կարող ենք փոփոխություններ անել եւ կանոնադրության մեջ ֆիքսել, որ դա պետք է հիմնված լինի ռեյտինգների հիման վրա։ Այսինքն հաշվետվություններում պետք է նաև ներկայացված լինի ռեյտինգները, թե քանի հեռուստադիտող է դիտել։ Հնչում էլի, որ ռեյտինգի մասին չի խոսքը։ Ես ուզում եմ արձանագրենք մի բանի մասին, նախ մի բանի մասին խոսանք։ Այս ում համար է, հեռուստա ընկերությունների, թե հեռուստա դիտողների համար։ Եթե հեռուստա ընկերությունների համար է, եկեք ոչ մի բան չանենք, ասենք հեռուստա ընկերություն Քեզ այսքան, որ յոլա եք գնում, մի քիչ էլ յոլա գնաք։ Եթե հեռուստա դիտողի համար է, ուրեմն պետք է ասենք հեռուստա ընկերություն։ Այս արտադրանքը պետք է հասնի հեռուստա դիտողին։ Եթե դուք չեք կարողանում հեռուստա դիտողին հետաքրքրել, ուրեմն մեր գումարը նպատակին չի ծառայում։ Ստեղ ամբողջ խնդիրը։ Եվ այո, դա կանոնադրության մեջ պետք է ֆիքսվի, բա առանց դրա ոնց ենք մենք տենց բան անում։ Մենք էլ չէ պետք է դրա համար հաշվետվություն պետք է տանք։ Շատ լավ, մենք կարող ենք խմբագրել կանոնադրության մեջ այդ հատվածը ներառել իհարկե, որ հաշվետվությունների մեջ պետք է հաշվի առնվի այդ մասը։ Սա մեր ընկալման բնականաբար առաջին հերթին շահառուն հեռուստադիտողն է։ Այսինքն այս փոփոխությունները արվում են, որպեսզի համապատասխան բովանդակության քանակը հեռուստաալիքների կողմից հեռարձակվող եթերի ավելացվի։ Այսինքն շահառուն հեռուստադիտողն է։ Բայց նաև չեմ ուզում թաքցնել, որ բնականաբար սրանից օգտվելու են նաև հեռուստաալիքները։ Իհարկե։ Մենք դեմ չենք, որ հեռուստաալիքները օգտվեն, բայց մենք ասում ենք հեռուստաալիքները պետք է ինչպես մնացած բոլոր դեպքերում ասում պետք է աշխատեն, որ օգտվեն։ Այս դեպքում էլ պետք է աշխատեն, որ օգտվեն։ Ես դեմ չեմ։ Բայց ես ասում եմ այդ արտադրանքը մարդու համար է, մարդկանց համար է։ Այո, այդ թվում պետության քաղաքականությունները տեղ հասցնելու համար է։ Եվ եթե դա տեղի չի ունենալու, պետքա կամ արդյունավետ չտեղի ունենում, մենք պետքա դրան վերադառնալու հնարավորություն ունենանք, հաշվետվության մեխանիզմ պետքա լինի, որովհետև այդ նույն տրամաբանություն, տեսեք, մենք այդքան խոսում ենք կրթության կարևորության մասին, չէ՞, բայց գիտական կոնտենտի մատչելի ներկայացումը հանրությանը լսարանին, դա էլ է կրթական process-ի անբաժանելի մաս է։ Ասենք դա կարող լինեն դասախոսություններ, դա կարող լինեն, չգիտեմ, ինչ-որ պատմության մասին դրվագներ, մարզականը դե էլ չեմ ասում, մշակութային ինչ-որ բաներ, որոնք այսօր փառք Աստծո YouTube-ը կա եւ կարող ենք տեսնել նման կան այդ բովանդակության նյութեր, որոնք մեծ լսարաններ են հավաքում, իհարկե կան, շատ մեծ թվով, շատ հետաքրքիր, շատ արժեքավոր, շատ ուսուցողական, բայց ուղղակի տենց ասել, որ դե դուք գնացեք, տեսեք ինչ եք ասում, դա մենք էլ պետք է այդ գումարի մասին հաշվետվություն ներկայացնենք եւ մենք մեր նաեւ փորձից եւ սխալներից պետք է դասեր քաղենք, հետո պետք է մենք բան ունենանք ցույց տալու, թե փողը ծախսվել է, ինչ է ստացվել։ Եվ հանրությունն է, դասարանն է պետքա դա զգա։ Այսօր մարդիկ հազարավոր մարդիկ անդադետ են բողոքում, եթերի որակից են բողոքում եւ այլն եւ այլն։ Նշանակում է առնվազն այդ բողոքները պետք է նվազեն։ Այդ որպեսզի բողոքները նվազեն, պետք է մարդիկ դա դիտեն եւ գոհանան իրենց դիտածից։ Որտեւ եթե չդիտեն կամ
դիտեն չգոհանան, էլ չեն դիտի։ Եվ կստացվի, որ իներցիոն էլի գումար ենք ծախսում։ Համաձայն եմ ձեզ հետ իրականում եւ նաեւ սրանով էր պայմանավորված, որ ըստ էության առաջարկում է նախագծով 7 հոգանոց հոգաբարձուների խորհուրդ, որի ցանկը պիտի հաստատվի ձեր կողմից, այսինքն յուրաքանչյուր տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչների տրված է լինելու այդ վերահսկողական ֆունկցիան, բայց այո, նաեւ համամիտ եմ, որ մենք կարող ենք այդ խմբագրված ձևով առաջարկել որոշման, պարզապես ասեմ, որ դուք բերեցիք YouTube-ի օրինակը, դեռևս պահս հանրային մուլտիպլեքսը շարունակում է մնալ միակ ուրեմն համակարգը, որը ամբողջ հանրապետությունով անվճար հեռարձակելու, եթեր հեռարձակելու հնարավորություն է տալիս, որը նաև մեր սահմանադրական պարտավորությունն է քաղաքացիների առջև, այսինքն լավ է, որ on-line տիրույթում այդ մենք խրախուսենք մեր քաղաքացիներին, որ օգտվեն այդ նյութերից, հանրօգուտ նյութերից, բայց նաև այս հարթակը ամբողջությամբ հանրապետությունը ծածկելու հնարավորություն է տալիս անվճար կերպով, նաև սրանով է պայմանավորված, որ այս հիմնադրամը թիրախավորելու է հենց հանրային մուլտիպլեքսում հեռարձակվող հեռուստաալիքներին։ Շատ լավ, բայց ես YouTube-ը հիշատակում եմ որպես հարթակ, որտեղ կարելի է տեսնել ինչն է, որ լսարանը հավաքում եւ ինչն է, որ լսարան չի հավաքում։ Այսինքն դա որոշակի ինդիկացիա է։ Ես ասում եմ, որ գիտական բովանդակության շատ մեծ քանակի նյութեր կան, որոնք միլիոնավոր դիտումներ են ապահովում, չեմ ասի միլիարդավոր, բայց միլիոնավոր դիտումներ ապահովում են։ Երկրորդը YouTube-ը մեզ համար էլ կարող է լինի շատ լավ ինդիկատոր, որ այդ նյութերը մենք ակնկալենք, որ YouTube-ում էլ տեղադրվի, որովհետև YouTube-ում նայելով մենք կարող ենք նայել, թե հեռուստատեսությամբ ինչքան են նայում մարդիկ, որովհետև հեռուստատեսությամբ գնաց մեծ հաշվով միշտ չի, որ մենք կարող ենք չափել, թե ինչքան մարդ նայեց ի վերջո այդ հաղորդումը, նայում են այդ հաղորդումը, թե չեն նայում, բայց YouTube-ը լրացուցիչ մեզ համար ստուգման հարթակ կարող է լինի, որ միջինացված մենք տեսնենք, դա հետաքրքրություն առաջացնում է, թե չէ։ Եվ հոգաբարձուների խորհուրդը լավ, բայց մենք քաղաքական ուղերձը պետքա տանք իրանց, թե ինչ ենք ուզում, որպեսզի հոգաբարձուների խորհուրդն էլ իմանա իր անելիքը։